Arasam lurje masum, du prosto petka teneyle tartışkan ara. Ara murazer lurje masum, ara sets. Gides, ara vonçur zoramas. Arevi şoğ ekatsalni, jogumez vonçur karkaç ekatsalni, vonçur buyr ekatsalni, duyl ekatsalni ara. İ, bakhndum es apel, ches havatum, bayts vor tena, she ay vor tenas hastat ka havatas ara. Ara ուրիշ բան է, էլի, ես որ տենաս իսկը հասկանաս, ասես ես աչքերս ես մխրճվել էր ինձ է նայում, ասես մխրճվել էր իմ մեջ արա։ Այտենց մխրճվել էր, դրա համար էլ սախ փողերը չայնիում ծախսեցիր, չէ՞։ Բարոս, էլ մետ իսկ արաս բացատրիս, 5-6000-ի չայնիում ի՞նչ եք վեկալ։ Ես իմ։ Ո՞ս ես իմ։ Հա, ես իմ։ Չեմ հիշում։ Հիշում եմ, որ մինասը սկզբում մի հատ կոֆե վերցրեց իրան, ինձ չայ, հետո ինչ ավեկալը չեմ հիշում, բայց այն եմ հիշում, որ անընդհատ շուր ծամում էի, անընդհատ շուր բերանը շարժվում էր։ Փոխանակ նենց անես, որ կոչումդ հետ տան, Վարոս, ընկել ես այդ աղջիկը հետևից։ Չէ, չէ, սկզբից պետք անենց անեմ, որ նկատողությունս անեն, հետո որ ուվալենիներս հետ տան, այ հետո նոր կոչումի մասին պետք է մտածեմ, այսինքն փուլ առ փուլ, պետք ասես քայլ առ քայլ գնամ առաջ։ Վարոս, գիտես չէ, որ մի շաբաթ տեղը տեղին ծառայ ես, նկատողությունդ կհանեմ։ Արասամ, դու նայի, ես ոնց եմ ծառայելու։ Դու պրոստը նայի, լուրջ եմ ասում։ Բարոս, հույս ունեմ, որ ոչ չայնիում։ Հետ մտածում եք ամեն ինչ կծածկեք կգնա, հա՞։ Գիշերին ինչ ուզեք կանեք, որ ոչ պետք չիմանա։ Տեսակ է շիշը ոնց հետ եկավ։ Խցաններն էլ մոռացել եք գցել, լավ է կարևոր չեք գցել։ Հիմա գնում եք ձեզ կարգ եք բերում, որ հեսա գնում եք հրամանատարի մոտ։ Պարոն ենտասպա, ինչ պարտադիր է, կեռնանք, վազենք մեզ, դուք պատժեք, բայց հրամանատարի մոտ եշտելու կարիք կա, համբես։ Ա, բա ոնց, հետ է լարնելու, վազելու եք, էլ այնքան եք վազելու, կարգը բերեք ձեզ։ Լսում եմ։ Մարդասովի, ապե դու նայ, ես դրանց ինչ եմ անել։ Ապրելը կնա կրակածիներին սակ անստեղ։ Տղեք, մելոն ձեզ կանչում ա։ Ինչի համա։ Չգիտեմ, Մուրադյանի մոտից հելավաց կնեք կրակածիներին ասեց հոգ անստեղ։ Վայ քորը, աշկես ինչ որ բան է եղել, հա, լավ դու գնա, մենք հեսա կգանք։ Լավ եղա։ Արա գակ, բայց ինչ ենք արել, որ ապե։ Ինչ իմանամ, համո, չեմ իմանում, աշկես Մուրադյանը ինչ որ բանի համար բրեքները ջղայնացել, հա, ես էլ իրա Մխիթարի ճնգերներին ա, կանչի որ Մխիթար է։ Արա գակ ջան, երանի քո ասածով լիներ, արա։ Լավ, արի գնա, քանի հնարավոր ա Մխիթարելը, համո։ Սուրճ ջան, հետ ի՞նչ ես անում։ Սեղան եմ հավաքում, ինչի բան ա պետք։ Բայց ի՞նչ կախնես սեղան հավաքելու, բլը դիտեղ է։ Հա ով հավաքի։ Ո՞վ ասա նստած էր։ Առաջի վարձից մի հոգի էր նստած։ Գնա կանչի թող գան։ Բարոս, ինչի համար կանչի, սա իմ աշխատանքի մեջ ա մտնում, տղային ո՞ չեն հավաքի։ Բա ի՞նչ պետք անեն, ուրեմն լսեք, ուրեմն լսի սա այստեղ ո՞նց ա լնելու, սաղի կասես։ Որ գալիս եք, նստում եք, հաց եք ուտում կամ ինչ որ բան եք անում, սաղ հետևներիցդ հավաքում նոր գնում եք։ Ինչ որ մեկը չլի, ոչ որ բան թողի սեղանին ու գնա, եղավ։ Լավ էլի, Վարոս։ Լավ էլի, որն է։ Հերիկա մենակեն, որ դու ստեղ ես։ Այսինքն։ Դե ուզում եմ ասեմ, որ հերիկա, որ ասենք դու ստեղ ես, դու քո առևտուրը տարա, կանգնես ընդ առևտուրը կանես, ես քո ֆունկցիաների մեջ չի մտնում։ Համ էլ ասել եմ, իրիկունը գա, ստեղ սենց իրաց համար կհավաքեն նորմալ, որ բոլերով բան օգնում, ակցիան բան կգնա։ Բայց մաման ինձ տենց բան չի ասում։ Դե մամայի ժամանակ տենց բան չկար, ես նորությունը, թող։ Վարոս։ Սամոջա, ոտ ես, ապեր։
Լավ եմ, ջամշյան։ Գնա տղերքին ասա թող ավակվեն։ Հեսա գնում ենք զենք մաքրելու։ Ահա, Սամո ջան, հարց չկա։ Հենց այդ օմ ցախ վերջը շարեմ ապե վերեմ վերջ։ Շարվել պետք չի, ջամշյան։ Որ պետք լինի ես կշարեմ։ Ասի գնա ասա ավակվեն։ Ահա, հարց չկա, Սամո ջան, հեսա այդ համ ասեմ գա, ապե հարց չկա։ Ջամշյան։ Էլ հետ արի։ Էդ ինչա պատճիվիտ բրալը։ Ցելոֆանա։ Երևաց ապե, լավ չի Սամո ջան։ Ինչ է լավ չի։ Ապեր դե էսի բանի համար է վարել, էսի մաքրության համար է, էլի։ Էսօք իգենե համար արվում Սամո ջան, կուրբան քեզի։ Ինչ ես խոսում ջամշյան։ Էլի մա շուտ հանի է ցելոֆանը։ Հիգիենա։ Այդտեղ ուզում ես պաչիվդ միշտ մաքուր լինի, վիզդ մաքուր պահի։ Էդա հիգիենան, ոչ թե ցելոֆոն կարելը վրա։ Ահա Սամո ջան, հարց չկա ապեր, բայց մի ժողանացի, մերեմ ջան, կուրբան քեզի։ Էսրանից հետո դես բան չտենամ, հանի։ Լավ, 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 հարց չկա Սամո։ Արդեն որ Սամոսել վրա ժողայնացավ, դե ինա ասա։ Տունը թողով ախտերն է, էլի Սամոյիս։ Վելո ջան, որ ին լսեք ձեզի ինչ կսեմ։ Այ կրակածիլի քարագուսի։ Նույն կերտամ հարամանատարի մոտ։ Կերտամ կուկամ, ու կտեսնի իսկականի ծուրդը ինչ բան է։ Արես մեզ պաստապ կայք անում, հա։ Է արա։ Հա, բայց ինչ ենք արել, որ տղեք։ Յա, այդ էլ քարցն էս, հա, ինչ եք երել։ Ձեզ յոր նորմալ մարտավարիչ բացադրեցին, շշերը մասկիրովկա կենեք, տանիք թաղեք։ Է արա, չսին։ Դժվարեր են էլ, հա։ Ոչինչ ելեք։ Ինձ իմար դժվար չի եղնի։ Սուզպես տեսա ինչ լավ եղա։ Եկավ ինք իրա ձեռով սիրուն հավաքեց, մաքրեց, թողեց գնաց։ Ինչ բան եղավ։ Հա, լավ է։ Լավ է, չէ։ Սուզ լսի։ Դեստե կոմոդ կլետները մեծամասնությամբ մեծամասնության որն է, սաղ տղեկ է։ Հանկարծ եթե ինչ-որ մեկը կծու, թթու, խոսք ասի, կգաս միանգամից ինձ կասես։ Դու գիտես, թե ինձ մեկը կարա կծու խոսք ասի, լեզուն կպոկեմ։ Ջան, Ջան, ջան։ Հա, հենց թող փորձվի։ Դու ինչ ես այս մի ժամ անց բաժակ կոֆրան խմում։ Բարակացու։ Դեզը վերջացնում եմ։ Ահա, կվերջացնես ու բաժակը կդնես տեղը, հետևից էլ կհավաքես։ Եվ դե այդ ինչ չէ վերաբերվում է։ Ինչի՞։ Որ մազը այդ երկարա դրա համար։ Սուսի, մազերի չկպնես, վեր։ Դու ի՞նչ ասացիր, որ կարգը տենց է, իսկ կարգը բոլորին ավերաբերվում։ Համո, ես չգիտեմ էլ քո հետ ոնց խոսամ, ապեր։ Այսինքն գագո։ Այսինքն ինչի՞ չշերը տարարկցեցիր խորտերի մեջ, հա՞։ Արա ախպեր, դու ասացիր, ես էլ քցեցի արա։ Քնա թաթախ եմ եղել, մի բաներ ասել եմ։ Հիմա դու գիտես մելոն քո պատճառով մեզ ինչ անելու։ Այսինքն ինչի՞ մեզ, հենց քեզ։ Էսից ձևես խոսում գագո։ Լավ, համո, այս հարցը սենց ենք լուծում։ Ուղեղով տղա ես, չէ՞։ Դե հարցից մի հատ պատասխանի։ Շշերը ո՞ւմ մոտ էր։ Իմ Աբրիսկո ով գցեց։ Ես ախպեր, բայց դու ասացիր ես է գցեցի գագո։ Արա դու քո ձեռով գցել ես, էլ ինչ դու ասացիր, ես շատ իմանամ ի՞նչ գցել ես, ասա գցել եմ, համո։ Արա համո ջան, ես քո ընկերն եմ, ապեր, հո ուրիշ մարդ չեմ։ Արա իմ մոտ էլ որ դու անկեղ չեղար, հենաս ընկերությունը սուտ է, էլի, թողեք գնանք տներով։ Հա, գցել եմ, բայց եթե քո մոտ լիներ գագո, դու էլ գցելու չէ՞։ Արա չէ, համո, տենց մի ասա, ապեր։ Մենք ընկերներ ենք, չէ՞։ Բայց եթե իմ մոտ լիներ, ես կանեի նենց, ոնց որ մեր մելու ախպերն էր մեզի ասա։